իսկ մեր տաղավարում արդեն մեր առաջին հյուրերն են եւ թեման է նոյեմբերի 1-ից 9 կկայանա Արտաշատի 3-րդ հանրապետական թատերական փառատոնը։ Դավիթ ներկայացրու հյուրեր։ Շտապ եմ ներկայացնել մեր հյուրերին եւ այսպես Հայաստանի թատերական գործիչների միության նախագահի տեղակալ Սոնա Մելոյան, բարի լույս։ Բարի լույս։ Բարի լույս։ Եվ Արտաշատի Ամոթ Արազյանի անվան պետական դրամատիկական թատրոնի գեղարվեստական հարցերով խորհրդական Կարեն Խաչատրյան, բարի լույս։ Բարի լույս։ Շնորհակալ եք տաղավարում հյուրընկալվելու համար եւ խոսելու ենք փառատոնի մասին, որն արդեն 3-րդ անգամ է անցկացվում այս տարի, բայց հետաքրքիր է մի փոքր այսպես հետ գնալ եւ նախ խոսենք թե ինչպես առհասարակ առաջացավ գաղափարը առաջին անգամ նման փառատոն կազմակերպել։ Մենք ենք շնորհակալ հրավերի համար, շնորհակալություն հաճելի զրույցի համար, ասեմ, որ 2 տարի առաջ, երբ որ պետք է նշվեր թատրոնի 90-ամյակը, գաղափարը առաջացավ, որ Արտաշատ քաղաքում, որ ոչ մի անգամ տեղի չէր ունեցել, ստեղծել թատերական հանրապետական փառատոն, որտեղ կներկայանան մեր հանրապետության լավագույն թատրոնները իրենց լավագույն ներկայացումներով, փառատոնը անցավ շատ փայլուն կերպով եւ փառատոնը մի մեծ գործ արեց այդ տարի, աշխուժացրեց մարզի մշակութային կյանքը եւ այդպես մենք որոշեցինք, որ 2-րդ տարին էլ պետք է անցկացնենք եւ հետո արդեն միտք առաջացավ, որ պետք է փառատոնը դառնա ամենամյա, այո, եւ արդեն այս տարի 3-րդ տարին է, որ պետք է տեղի ունենա։ Ինչ փոփոխություններ են տեղի ունեցել այս տարիների ընթացքում փառատոնի հետ կապված։ Հիմնականում հրավիրյալ թատրոնների կազմն է փոփոխվում, որպեսզի կարողանանք մեր Հայաստանի բոլոր թատրոններին ներգրավել այս փառատոնին, այդպես ամեն տարի փոխվում են թատրոնների կազմը։ Եւ այս տարի որ թատրոններն են ներգրաված լինելու։ Այս տարի ուրեմն փառատոնի բացումը կանի համազգային թատրոնը, Խամաճիկների թատրոնը, ազգային տեխնիկային թատրոնը, Մնջախաղի պետական թատրոնը, Հենրիկ Մալյանի թատրոնը, Մհեր Մկրտչյան թատրոնը, Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի թատրոնը, Կապանի դրամատիկական թատրոնը, Հրազդանի դրամատիկական թատրոնը, կարծես թե ոչ ոքի չեմ մոռացել։ Ձեզ մոռացա։ Արտաշատի պետական դրամատիկական թատրոնը։ Տիկին Մելոյան, հետաքրքիր է, երբ առաջին անգամ անցկացվեց այս փառատոնը, ինչպիսին էր ձեր գնահատման առհասարակ ներգրավվածությունը այլ թատրոնների, հետաքրքրվածությունը, ինչպես անցավ այդ փառատոնը եւ ինչպիսին է հիմա արդեն երբ տենդենսը շարունակվում է 3-րդ տարին անընդմեջ է անցկացվում, ինչպիսին է այլ թատրոնների ներգրավվածությունը եւ հանդիսատեսի ներգրավվածությունը։ Գիտեք, դա ոնց որ թատրոնի օրենքն է, որ փառատոնը լավագույն թատրոն հանրացնելու միջոցն է։ Եվ եթե փոքրինչ էլ ավելի հետ գնանք, պետք է ցավով խոստովանենք, որ շատ երկար տարիներ Արտաշատ թատրոնը շատ տխուր վիճակում էր, անկեղծ ասած, եւ այստեղ պետք է մեծագույն շնորհակալություն հայտնել Կամոյին Նաղդալյան, որը տնօրեն դառնալով իրոք վերափոխեց, կերպարանափոխեց եւ դարձավ լիարժեք թատրոնը եւ այս դեպքում նաեւ ինձ համար շատ կարեւոր է որ նախաձեռնությունը փառատոնը անցկացնելու ոչ թե Հակոբ Ղազանչյանն է ինչպես հաճախ անում ասում եկեք տանենք մարզերում են մարդիկ ուզում այս դեպքում նախաձեռնությունը Կամոյի կողմից էր մարզի կողմից էր եւ դա շատ գնահատելի է եւ իրոք ես համոզված եմ ուղղակի որ տարեց տարի սիրելու են, ավելի շատ են գալու, սպասելու են, դա պրոֆեսիոնալ փորձից եմ ասում եւ դա նորմալ պրոցես է։ Գիտեք, շատ հետաքրքիր է նաև բացի փառատոնից խոսենք հենց թատրոնի մասին, թե ինչ ներկայացումներ կան ընդհանուր տարվա ընթացքում, ինչ նոր ներկայացումներ են սպասվում։ Եվ ինչպես է վերափոխվել փաստորեն այս տարիների ընթացքում թատրոնը վերջին տարիներին ձևավորվեց, ձևափոխվեց այն առումով, որ սկսեց հրավիրել տարբեր ռեժիսորների, տարբեր գեղագիտության հետ առնչվել եւ թատրոնը բաց հարթակ է դարձել հատկապես երիտասարդների համար, նույնիսկ հնարավորություն է տալիս ուսանողներին իրենց դիպլոմային ներկայացումները բեմադրել Արտաշատի դրամատիկական թատրոնում, ունենք մի վառ օրինակ, Արևը Հայրապետյան բեմադրեց իր դիպլոմային ներկայացումը Հազարան բլբուլը եւ ներկայացում մեծ հաջողություն ունեցավ եւ այդպես մտավ թատրոնի այո, եւ ներկայացումը արդեն 1 տարի շարունակ խաղացվում է եւ շատ սիրվել է նաեւ հանդիսատեսի կողմից։ Բայց դա իսկապես մեծ քայլ է հետ երիտասարդների համար։
Այո, եւ շատ ակտիվացել է միջազգային փառատոների մասնակցելով եւ միջազգային համագործակցություններ կազմակերպելով այս տարի մենք ունեցանք մի հաջողված համագործակցություն հայ-ֆրանսիական թատերական ընկերության հետ բեմադրվեց Մանուշյան ներկայացումը, որը էլի շատ սիրված եւ շատ հաջողված ներկայացում է եւ կարծում եմ, որ այդ ներկայացում դեռ երկար կապրի թատրոնում եւ ինչու՞ չէ նաեւ մենք նպատակ ունենք այդ ներկայացումը եւ Հայաստանի բոլոր մարզերում խաղալ մեր ազգային հերոսին, Ֆրանսիայի ազգային հերոսին, մեր հայրենակցի մասին պատմությունը նաեւ տարածել ամբողջ Հայաստանում։ Եվ այդ ժամանակ Մանուշյան ներկայացման պրեմիերայով նաև բացվեց ֆրանկոֆոնիայի օրերը հենց Արտաշատ քաղաքում, 17 երկրի դեսպանատուն, տարբեր երկրներից հյուրեր, բոլորը եկել էին Արտաշատ եւ իսկապես շատ շքեղ տոնակատարություն եղավ։ Եթե թույլ տաք մի բան ավելացնեմ, Կարենը կարծեմ համեստություն է անում, այստեղ շատ կարևոր է նշել, որ վերջի տարիներին թատրոնում բացվեց փոքր բեմ։ Երկրորդ դահլիճ ունեցավ թատրոնը, որտեղ եւ երիտասարդական ինչ-որ նորարարության հնարավորություն կա եւ շատ կարեւոր է մանկական ներկայացումներ, հենց Կարենը բարեկենդան է բեմադրել, այնտեղ հրաշալի ներկայացում ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, որը բազմաթիվ փառատոների մասնակցեց եւ որը այնքան ճաշակով է, այնքան ազգային է եւ ամենայնիվ բարձ չի, բարձր էսթետիկայով արած է, այդ որակի ներկայացումները, եթե փոքրուց մարդը տեսնում է, հետո ուզում է նորից թատրոն գնալ, շատ կարևոր բան է դա։ Սերը հենց այդտեղից է սկսվում։ Այո։ Եվ ես հենց այդ մասին է իրականում ուզում հարցնել, ինչպիսին է հենց տեխնիկական գուցե վերազինումը եւ ինչպիսին է թատրոնը այսօր, քանի որ նաեւ փառատոնների դեպքում հաճախ բավականին մեծ նախապատրաստական աշխատանք է պետք անցկացնել, երբ բոլոր այդ ներկայացումները տարբեր բեմերից հայտնվում են հենց ձեր բեմում եւ յուրաքանչյուրը պետք է բեմադրվի այնպես ինչպես մտածված է բեմադրիչի կողմից։ Ասեմ, որ Կրթության, Գիտության, Մշակույթի եւ Սպորտի նախարարության ֆինանսավորմամբ թատրոնը վերազինվում է լուսաձայնային նոր տեխնիկայով, արդեն տեխնիկան եկել է եւ այդ աշխատանքներն է հիմա տարվում։ Հուսանք մինչեւ փառատոնը ամեն ինչ պատրաստ կլինի եւ մեր բոլոր հյուրերին, ովքեր որ շատ սիրել են մեր փառատոնը եւ սպասում են այդ օրերին, որ պետք է գան իրենց ներկայացումները խաղան եւ կարծում եմ, որ բոլորի ներկայացումները կանցնեն բարձր մակարդակով եւ տեխնիկապես հագեցված լուսաձայնային տեխնիկայով։ Իսկ փառատոնի շրջանակներում կան ներկայացումներ, որոնք որ ամենից շատն է սպասված։ Կարող եք առանձնացնել։ Այո, կան, արդեն արձագանքները կան, ավելի շատ սպասում են Արմոնում միջազգային փառատոնի ներկայացումն է մոռացել, Սասունցի Դավիթ ներկայացումով է մասնակցելու այդ պրոյեկտը եւ հանդիսատեսը շատ սպասում է այդ ներկայացմանը, սպասում են Մհեր Մկրտչյան արտիստական թատրոնին, համազգային թատրոնին, կարծես թե բոլորին սպասում են, որտեղ ընտրված են լավագույն ներկայացումները եւ շատ տարբեր իրենց բնույթով, որպեսզի կարողանանք մեր բոլոր հանդիսատեսի ներկայացնել, այո։ Խոսելով հենց հանդիսատեսի մասին, հետաքրքիր է ինչպիսին է նաև ներգրավվածությունը թե մայրաքաղաքում, թե այլ մարզերում բնակվող մեր հայրենակիցների, արդյոք նրանք այսպես այցելում են փառատոնի մի մասն են եւ առհասարակ ինչ աշխատանք է նաև այս ուղղությամբ տարվում, որպեսզի նրանց շրջանում էլ այս տեղեկատվությունը տարածվի եւ նաև սերը արտնանա դեպի թատրոնն ու փառատոնը։ Փառատոնը արդեն ամբողջ մարզում հայտնի է դարձել եւ իսկապես հանդիսատեսն էլ է սպասում այս փառատոնին, քանի որ նրանք էլ սիրում են թատրոն եւ ուզում են տեսնել մեր Հայաստանի տարբեր թատրոնների ներկայացումները, որոնք որ միշտ չի որ հնարավորություն են ձեռնվում գնալ մայրաքաղաք եւ տեսնել, չնայած որ Արտաշատ քաղաքը այդքան էլ հեռու չէ Երևանից, բայց ավելի հաճելի է, երբ որ իրենց քաղաքում են դիտում այդ ներկայացումները, սպասում են եւ գալիս են։ Արտաշատ քաղաքում, այո, նոյեմբերի 1-ից մինչև 9 հրաշալի օրեր են սպասվում։
թաթերական օրեր են սպասվում։ Այո, վստահ ենք, որ հերթական անգամ փառատոնը հաջողելու է, մինչ հարցազրույցը սկսել են, նաև խոսում ենք այն մասին, որ նաև ծրագրեր կան, որ մի օր վստահաբար փառատոնը կդառնա միջազգային, մենք վստահ ենք, որ հենց այդպես էլ կլինի եւ հենց այդ առիթով էլ ապագայում կարողանանք հյուրընկալել ձեզ եւ արդեն խոսել միջազգային այս փառատոնի մասին։ Կարևորը ցանկությունն է, գիտես, Դավիթ։ Եվ վստահ եմ, որ ճիշտ քայլերով բոլորը այսպես վստահ առաջ են գնում։ Շնորհակալ ենք տաղավարում հյուրընկալվելու համար։ Ձեզ մաղթում ենք հաջողություն, իսկ ձեզ սիրելի հեռուստադիտողներ առաջարկում ենք լսել երաժշտություն եւ վերադառնալ։